Շատ լավ։ Հայկ Մամիջանյան, խնդրեմ։ Հանում եք հարց։ Շնորհակալություն, Արեքնաս Մանուկյան։ Պարոն Ջանգիրյան, դուք մշտապես եղել եք բարձրաստիճան պաշտոնյա և համենայն դեպս ձեր կենսագրությունից չի երևում, որ ձեռնարկատիրական գործունեությամբ եք զբաղվել։ Որտեղից ձեզ այն գումարը, որով դուք Երևանի հայտնի թաղամասում հսկայական առանձնատուն եք կառուցել և որի գինը նվազեցնելու համար դուք այն գոմ անվանեցիք։ Եվ ի դեպ ձեր նշած այդ գոմում հիմա Հայաստանում Իրաքի դեսպանատունն է տեղակայված։ Պարոն Ջանգիրյան, Իրաքի դեսպանատանը տեղյակ են, որ ձեզանից գոմ են վարձակալել։ Նախ ասեմ, վարձակալել են ոչ թե ինձանից, այլ իմ տղայից, դա իմ տղայի բնակարանն է, բայց նաև այս ամբյոնում, երբ որ ես նախորդ գումարման ազգային ժողովում ընտրվում էի բարձրագույն դատական խորհրդի անդամ, ձեր բարձրացրած հարցին մանրամասը պատասխանել եմ, ավելին ասեմ, այդ ազգային ժողովի շենքը գտնվում է իմ նախկին տան դիմաց, Ջրաշատ 49 հասցե, հիմա կարող եք նայել և երևում է, դա ես 2003 թվականին վաճառել եմ, որը կառուցել է մեն ժամանակ 89 թվականին, երբ եղել եմ գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության իրավունքի ինստիտուտի ավագ գիտաշխատող, վաճառել եմ Դավիթաշեն 21 4-րդ թաղամաս 21 շենքի իմ 4 սենյականոց բնակարանը, եղել եմ այդ կոոպերատիվի նախագահ, 3-րդ հարկում ստացել եմ այդ բնակարանը, վաճառել եմ Թիֆլիսա հայ ընտանիքի, կարող է գնալ հետաքրքրվել, այն ժամանակ սովետական ռուբլիներ 270 000 ռուբլի, կարող եմ դա էլ բարձրաձայնել, այդ գումարով քանդել ենք այդ նույն հասցեում տեղակայված մեր հին 66 թվականից Պեմզա բլոկից կառուցած մի հարկանի շենքը, ինչ ասում եմ, պաշտոնապես եմ ասում, և 89 թվականին կառուցել ենք այդ շենքը, երհարկանի կարմիր տուֆով սրբատար շենք է, հիմա էլ գնացեք, տեսեք այդ առնողը, հիմա էլ ինչ-որ մանկական բանի ավերածել, չգիտեմ ինչ ա։ Ուզում եմ ասեմ, այդ շենքը 2003 թվականին վաճառել ենք և կառուցել ենք նաև իմ հոր օժանդակությամբ, կառուցել ենք այդ շենքը, որը դուք, ես գիտեք ինչի գոմ անվանեցի, որովհետև ապարանքներ են մեր այդ հարևանությամբ, այդ իմ տունը շատ համեստ տուն է այդ ապարանքների համեմատ, թողներ են ինձ Իրաքի դեսպանատան աշխատողները, որ իրենք այդպիսի վատ պայմաններում են բնակվում, շնորհակալություն, ավելին ասեմ, իմ Երևանում դեռ այսօրվա Սարմենի այդ 49 հասցեի տան հարցը քննարկվել է առաջին նախագահի ժամանակ, երբ որ ես եղել եմ արդարադատության նախարարությունում ընդամենը վարչության պետ, և այդ հարցը փակել են, որովհետև տեսել են, ես պետական ծառայության անցել եմ, երբ այդ տունը ավարտված է եղել, շնորհակալություն հարցի համար։ Արձագանք։ Պարոն Ջանգիրյան, փաստորեն դուք այն բացառիկ բախտավորներից մեկն եք, ով Հայաստանում կարողացել է 4 սենյականոց բնակարան վաճառել և հայտնի թաղամասում Երևանի հսկայական առանձնատուն կառուցել։ Իդեպ ես լուսանկարը թույլ տվեք շարունակեմ, ես լուսանկարը ցույց տամ հանրության համար, սա բացարձակապես գոմ չէ, սա հսկայական առանձնատուն է, և փաստորեն պետք է ընդգծել, որ կոռուպցիայի դեմ պայքարը լոզունգ հրճակած իշխանությունը ԲԴԽ ղեկավար է դարձրել առերևույթ կոռուպցիայի մեջ ներգրաված մարդու։ Իդեպ նաև ուզում եմ հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ ժամանակին նախորդ իշխանությունների հաճախորդ էր անվանում։ Ինձ հետաքրքիր է, դուք այն ժամանակ կիսում էիք նրա այդ տեսակետը և հիմա ինչ կարծիքի եք։ Թե ես և գործադիր իշխանության այսօրվա ղեկավարը ինչ հարաբերությունների մեջ ենք, դա իմ ու իր ազնական խնդիրն է, ես չեմ պատրաստվում այդ խոհանոցը ձեր առջև բացել, իսկ մնացած գնահատականները ցավոք քաղաքական են, որովհետև ես էլ զրկված եմ ձեզ համարժեք պատասխանելու իրավունքից, որովհետև ես կարող եմ անել միայն այնպիսի գործողություններ և կայացնել այնպիսի որոշումներ, որոնց համար լիազորված եմ, բացի այդ ես ձեզ ելույթիս մեջ ասեցի նաև, որ ին վրա տարածվում է դատավորի էթիկայի և արգակցի կանոնները, ուստի ձեռն պահ եմ մնալու ձեր այդպես ոչ հաճելի ինձ համար արտահայտությունները հերքելուց կամ գնահատելուց։ Շնորհակալություն, պարոն Ջանգիրյան, Ագնես Ախամոյան։ Շնորհակալություն։